Ինչպիսին էր քաղաքական տարին ծաղրանկարների տեսքով այս տարին ամփոփում ենք Media Lab-ի տնօրեն Մարիանա Գրիգորյանի եւ ծաղրանկարիչ Վահե Ներսեսյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերությունալու համար։ Նախ հենց սկզբից անդրադառնալով քիչ առաջ հաղորդած դիվերսիայի մասին, կան արդյոք սահմանափակումներ, գրականություն չասեմ, բայց թեմաներ, որոնց անդրադառնալիս առավել զգուշավոր եք լինում, ինչպիսին օրինակ զինվորների մահն է կամ բանակում առկա լուրջ խնդիրները։ Սկսենք Մարիանայից։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Իհարկե, սահմանափակում մի քիչ այլ ձևակերպում գտնանք, սահմաններ կան, որոնք մենք ունենք։ Սահմանները տարբեր են տարբեր երկրներում, տարբեր ծաղրանկարներով զբաղվող լրատվամիջոցների համար։ Մենք մեզ համար ունենք սահմանները, և ըստ չափաբաժինների ուղղորդվում ենք ներքին գրաքննություն, ասենք, թե ինչ, մի խոսքով, ունենք մենք։ Օրինակ ինչ չի կարելի ցույց տալ, չգիտեմ, բռնության տեսարաններ կամ մարդկանց իրոքը անհանգստացնող, մարդկանց վրդովեցնող բաներ, թե ինչն է ձեր սահմանափակումը այս դեպքում։ Մենք կոնկրետ սկզբունքներ ունենք, որոնցով առաջնորդվում ենք, այսինքն մենք ծանեկարով զբաղվում ենք, սակայն չենք վիրավորում մարդկանց անձը, այսպես ասած, այլ եթե անդրադառնում ենք, քան որ քաղաքական ծաղրանկարով ենք զբաղվում, եթե անդրադառնում ենք իշխանությունների պահվածքին, քաղաքականությունն ենք քննադատում, այլ ոչ թե անձը, արտաքինը կամ հասկանալ ինչի մասն է խոսքը, իսկ առհասարակ սահման ասածը շատ հարաբերական հասկացություն է, որովհետև նույն սահմանը, օրինակ, ֆրանսիական ծաղրանկարիչների մոտ լրիվ այլ է։ Մեզ մոտ հայտնի դեպքը մեզ մոտ ծաղրանկարը մեզ մոտ բոլորովին այլ է, ու նաև կա ազգային մտածելակերպի, այո, այսպես ասած, գործոնը, այնինչ կարող անցալվել այլ երկրում, մեզ մոտ դա կարող առհասարակ չընկալվել, բայց միևնույն ժամանակ շատ կարևոր է այդ քննադատական տարը, այսինքն մենք, ես միշտ կրկնում եմ, որ ոչ թե թիթեռ բզեզ և նապաստակ ենք նկարում, այլ ծաղրանկարներ են քաղաքական, որոնք կոնկրետ մեսիջ ունեն, և մենք փորձում ենք օգտագործելով ազդեցիկ այս ժանրը, որ ամբողջ աշխարհում օգտագործվում է, նաև մեր ասելիքը ասել, և փոխել նաև մարդկանց մոտեցում այս կամ այլ հարցերին։ Media Lab-ը ունի տարին ամփոփող տեսանյութ, ճիշտ է, և ես կխնդրեի մեր ռեժիսորին պատրաստ լինելու ընդպես տեղակայի, մենք նայենք այն։ Բայց ձեզ կուզեի հարցնել, դուք նկարելիս ինքներդ եք այդ գաղափարը առաջ քաշում, թե քննարկում եք, ձեզ գաղափար տալիս են, դուք ընդամենը իրականացնողն եք լինում։ Շնորհակալություն հավերի համար։ Ես ինքնուրույն եմ աշխատում, այսինքն ինքս ուսումնասիրում եմ լրատվական կայքերի լրահոսը, նայելով ինչ նյութեր կան, և դա ինձ համար թեմա է ծառայում ծաղրանկարների համար։ Երբեմն նաև անդրադառնում եմ պետական զեկույցներին, հաշվետվություններին, որոնց մեջ տեղ են գտնում շատ հետաքրքրական թվեր, պետական ծախսերի մասին, գնումների մասին և այլն, դա այդտեղից ես իմ թեմաները խաղում եմ։ Նաև պետական պաշտոնյաների, բարձր պաշտոնյաների ելույթները, հայտարարությունները, դրանք լրիվ թեմաներ են իմ համար, որոնց հիման վրա, այսպես ասած, ծնվում են այդ նկարները։ Երբեմն չափազանցացնում, երբեմն ցիտում ուղղակի։ Ձեզ ինչքան ժամանակ է անհրաժեշտ մի ծաղրանկար անելու համար, որովհետև ես ուզում եմ ձեզ առաջարկել, հիմա մենք ձեզ թուղթ և մատիտ տանք, և փորձեք այս հաղորդման շրջանակում մի ծաղրանկար ստեղծել ազատությանը վերաբերող։ Ճիշտ ասած, մի քիչ երկար է տևում, այդքան արագ չի։ Շարժի դեպքում, այո, արագ է, մի քանի ժոպեում կարող է դիմանկար ստեղծվել, իսկ այն ծաղրանկարները, որ մենք անում ենք քաղաքական թեմաներով, դա մոտ մի քանի ժամ տևում է, ամեն դեպքում երկար պրոցես է,
չգիտեմ կարող ես կխնդրեմ հիմա մեզ դրամադրեն ձեզ այսինքն դրամադրեն մատիտ եւ թուղթը հաղորդման ընթացքում այն ինչ ստացվեց վերջում ցույց կտանք հեռուստատի տողին իրականում ես ուզում եմ ավելացնեմ մենք մի քանի ոճերի մեջ ենք աշխատում ունենք թիմ եւ ամեն մեկը իր անհատական մոտեցում ունի ծանոթարիչ կա ում հետ աշխատում ենք կոնկրետ թեմայի շուրջ կա որ ինքնուրույն բայց նաև տարբեր ոճերի ծանոթարներ ենք անում կան իրադարձային եւ այս անցնող տարվա մեջ մենք նաև այսպես ասած մեր ոլորտում նյուզմեյքեր դարձանք որովհետեւ սկսեցինք նաև ոչ միայն իրադարձություններին առադառնալ այլ խոսում ենք զեկույցների մասին լրագրության մեջ եթե ինչ որ հետաքրքիր թվերի ես հանդիպում եւ այլն նյութի ես վերածում մենք նաեւ փորձեցինք որոշակի հետաքրքիր չարաշահումների եւ այլնի վերաբերյալ ծաղանկարով լուր հաղորդենք ինչը էլի հետաքրքիր էր որովհետեւ դրանով իրազեկեցինք որ այս երևույթը կա եւ մենք դա որպես լուր ծաղանկարի տեսքով հաղորդեցինք էլ այսպես հայտնի նաեւ որ իրականում Հայաստանում ահաբեկչություն չի լինում ծաղրանկարների հիման վրա բայց դուք հարցակման եք ընթարկվել օգոստոսի 7-ին եթե չեմ սխալվում ձեր ցուցահանդեսից հետո գիշերը կոտրել էին ձեր մեքենայի հետևի ապակին տանելով ծաղրանկարները սա ինչ է Պաշտոնյաները կամ չգիտեմ նրանք ովքեր դա իրականացրել էին վախենում են ծաղրանկարներից թե ձեզ լրացնելու ձեզ վախեցնելու փորձը իրականում միջ դեպքն էլ եղել էին լրացնելու փորձեր որի մասին մենք դեպքի ժամանակ նաև բարձրաձայնեցինք այո որովհետև ծաղրանկարը շատ ազդեցիկ միջոց է այնինչ կարող ես մի նկարով ասել եւ դրամատրությունների վրա ազդեցություն ունենալ շատ անհամեմատելի այլ միջոցների հետ այսպես ասած եւ այո դա միջոց է նաեւ ես կարծում եմ զգուշացնելու որովհետեւ մենք չվախեցանք էլ այն ամենայնիվ բայց դա բարբերաբար տեղի ունեցող ինչ որ մի բան է ոչ բռնության ոչ ջարդախորթով եւ այլն բայց զգուշացումներ եղել են միջ այդ եւ ընդհանրել է որ կլինեն դեռ Ներողություն, հիմա մենք արդեն ունենք տեսանյութը, մենք կարող ենք դիտել Media Lab-ի ամփոփող տարիները։ Ոչ մեկ
խորապես համոզված եմ, որ Հայաստանում բռնությամբ հարցեր չեն լուծվելու։ Եվ սա մի դույթ է, որի շուրջ ևս մենք պետք է հասնենք ազգային համաձայնության։ Հաճախ հենց խոսքն է ճանապարհատում բռնության համար, ուստի է պետք է լինենք ազատ ու շիտակ։ Ազատության ուղիղ եթերում լրատվական թողարկումն այս զվարճալի տեսանյութից հետո ստիպված եմ հաղորդել տխուր լուր։ Զինված ուժերի ստորաբաժանումները չեզոքացրել են ադրբեջանական զորքերի նախահարցագործողությունները, հակառակորդը հետ է շպրտվել տալով զոհեր ու վիրավորներ, այդ թվում նաև մեր մարտական դիրքերի հատվածում պաշտպանության նախարարության հաղորդագրությունն եմ ընթերցում։ Ցավոք, մարտական գործողությունների ժամանակ հայկական կողմը ևս կրել է կորուստներ պետական սահմանի պաշտպանության համար մղված մարտերի ընթացքում զոհվել են ավակ լեյտենանտ Շավարշ Մելիք Սեթի Մելիքյանը, շարքայիններ Էդգար Գրիգորի Նարայանը և Էրիկ Գարիկի Աբովյանը։ Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և իր ցավակցությունն է հայտնում զոհվածների հարազատներին։ Պաշտպանության նախարարությունը տիրապետում է ադրբեջանական կողմից Հայաստանի պետական սահմանի խախտման անհերքելի ապացույցների։ Տեղի ունեցած սադրանքի ողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Նշեմ, որ խոսքը գնում է Տավուշի մարզի Չինարի գյուղի հատվածում տեղի ունեցած դիվերսիայի մասին։ Իսկ մենք զրուցում ենք Մարիաննա Գրիգորյանի և Վահե Ներսեսյանի հետ, նրանք Մեդիալաբի համահիմնադիրներ են, ամփոփում ենք քաղաքական տարին ծաղրանկարների միջոցով։ Մարիաննա, ինչ տեսանյութը դիտել է, խոսում ենք ձեր վրա հարցակման մասին, դրանից հետո որևէ բան փոխվեց խմբագրությունում, կար ինչ-որ սահման, որը ձեզ համար դրվեց և որոշեցիք, որ այսուհետ պետք է կամ ավելի զգույշ լինել, կամ ծաղրանկարներում ավելի զգույշ լինել։ Չէ, Տաթև, առհասարակ որևէ սահման չի դրվել, մենք
ինչ աշխատել ենք եւ նույն ոճով շարունակում ենք աշխատել։ Միակ փոփոխություն կարելի է նշել այն, որ մեր հանդեպ ուշադրությունը ավելի մեծացավ, քանի որ բռնությունը առիթ հանդիսացավ, որպեսզի ավելի շատ մարդիկ հետաքրքրվեն, քանի որ լրատվամիջոցները լուսաբանեցին եւ ուշադրություն մի խոսքով եւ միջազգային կառույցներից եւ տեղական եղավ։ Էական փոփոխություն մենք չենք ունեցել, այսինքն ավելի զարգացել են մեր ծրագրերը։ Երևի կարող եմ նշել, որ մենք նաև երիտասարդների հետ ենք աշխատում, որոնց սովորեցնում ենք ծաղրանկարի սկզբունքները եւ այդ դեպքից հետո մի քանի մեր երիտասարդ ծաղրանկարիչները ուղղակի դադարեցրին իրենց աշխատանքը։ Այո, այսինքն իրենք սկսնակ ծաղանկարիչներին, այսպես ասած, որոշեցին ավելի հարմարավետ ամբողջ որոշեցին, այո, հասկացան, որ դա իրենց համար չէ, որտեղ ծաղանկարը ծաղանկարչությամբ զբաղվելը դա շատ սպეციფიկ մասնագիտություն է, այսպես ասած։ Միայն նկարելը բավական չի։ Հայաստանում դուք մրցակիցներ ունեք։ Ես ոչ չունենք, այսպես ընդհանուր եթե վերցնենք, բայց մի հետաքրքիր միտում եւս նկատել ենք։ Ծաղանկար մեր ծրագրից հետո նաեւ նկատեցինք, որ այլ կայքերում եւս փորձեր արվում են, նաեւ իշխանամետ լրատվամիջոցներ եւս սկսեցին օգտագործել, կիրառել ծաղանկարը, ինչը մեզ համար միանշանակ դրական գնահատականի կարող է արժանանալ, որովհետև պայքարը կարող է նաև ծաղանկարներով արտահայտվել տարբեր կողմերից, դա միայն հարստացնում է ոլորտը, այսպես եթե ասենք։ Այս տարին իրականում բավականին հագեցած էր, Վահեն հիմա նկարում է, բայց ես ձեզ եմ այս հարցը զտալ, Վահե։ Ապրիլյան պատերազմ, դրանից հետո սասնածռերի ՊՊՑ գնդի շուրջ զարգացող իրադարձություններ, դրանից հետո ընդդիմության հնարավոր միավորումների թեման, նոր վարչապետ եւ այլն եւ այլն, այս թեմաների առատությունը ձեզ համար ինչ է տալիս, այսինքն յուրաքանչյուր թեմային անդրադառնալը ձեր պարտքն է կարևոր թեմաներին, թե դուք կարող եք ասենք մի կողմ դնել ամենակարևոր թեմաները եւ անդրադառնալ, չգիտեմ, մի փոքրիկ միջադեպի, օրինակ Առաքել Մովսիսյանը ինչ որ միտեղ հարցազրույց է տալիս եւ ծիծաղելի մի բան է ասում, եթե ադրենք։ Իրականում մենք փորձում ենք անդրադառնալ բոլոր թեմաներին, ինչպես լրատվամիջոցները, իրենց լուրերով, լրահոսով եւ այլն։ Կարևոր թեմայի ընտրությունը եւս շատ հետաքրքիր կերպ ակատարվում, ինչպես նշեցի, կարող ենք եւ մենք թեմաներ Երևան հանել եւ կարող ենք իրադարձային բոլոր ձեր նշած թեմաներին անդրադարձել ենք եւ թեմաների պակաս դժբախտաբար պիտի ասեմ չենք ունեցել, որովհետեւ մենք նաեւ աշխատում ենք ծանոթակարիչների հետ, ովքեր արտերկրում են բնակվում եւ իրենք էլ մշտապես նշում են, որ ի տարբերություն օրինակ շատ եվրոպական երկրների, որտեղ ոչինչ չկա նկարելու, այդպես ընդհանուր ասած, Հայաստանում կերպարներից միջև իրադարձություններ նվեր են ծանոթակարչության զբաղվողների համար, իսկ թեմատիկ բոլոր թեմաներին անդրադարձել ենք եւ նույն եւ ապրիլյան պատերազմի ընթացքում եւ ՊՊՑ գնդի եւ մեր ծանոթակարները շատ մեծ արձագանք եւ ազդեցություն ունեցել են, դատելով 100 հազարավոր մարդկանց տարածում էին սոցիալական ցանցերում եւ նաեւ արձագանքներ տարբեր կողմերից, այսինքն մենք ես հույս ունեմ հասել ենք մեր նպատակին, կարողացել ենք որոշակի ուղերձներ հղել եւ ներկայացնել այն, ինչ տեսել ենք, որովհետեւ ի տարբերություն լրագրության ծաղրանկարչությունը շատ սուբյեկտիվ ոլորտ է, եթե լրագրության մեջ դու պիտի բալանսը պահես, լավ լրագրության մասն է խոսքը,
պիտի հավասարակշռված լինես եւ այլն։ Ծանոթակարչությունը ամբողջովին հակառակն է, պիտի շատ սուբյեկտիվ լինես, ինչը եւս հետաքրքիր է դարձնում։ Վահե, դուք ինչ կասեք։ Հա, ես կարծում եմ, որ որպես ծանոթակարիչ իմ բախտը բերել է, որ ասենք ես Հայաստանում եմ գործում, ինչ առում է, որ ամեն երկրում չկա նման հետաքրքիր պերսոնաժներ, ինչպես ասենք նշեցիք Առաքել Մովսիսյանը, այնպիսի հոգևորականներ, ինչպես ասենք Կճոյանը, այնպիսի կուսակցություն, ինչպես ՀՀԿ-ն, դա իրոք ցանկարիչի համար մեծ պաշար է, այսպես մտքերի առանձնապես բան պետք է չի հնարել, իրանք իրանց դիսկուրսով, իրանց էությամբ արդեն իրանք թեմա են ու եւ ամենը պետք է դա վերցնել, հանձնել թղթին, այնպես որ եվրոպական ծանրակաշները շատ ժամանակ թեմայի բացակայության պատճառով սկսում են հնարել չափից ավել, այսպես չափազանցացնել, որպեսզի ինչ-որ թեմա առաջանա, որովհետև կարող է շապատներով ոչ մի հետաքրքիր իրադարձություն չլինել կամ լինել շատ ոչ ճշտացող, իսկ այստեղ ասենք ամեն շապատ մենք ունենք, ունիս կարելի ասել ամեն օր ինչ-որ մի հետաքրքիր հոսք, ինչ-որ մի հարցազրույցի մեջ, ինչ-որ մի բան, որ ինքնին արդեն թեմա է, ինքնին իրավիճակը արդեն այնքան թեմա է ունի իր մեջ, իսկ պատերազմի հետ կապված շատ շատ զգույշ պետք է լինել։ Անձամբ ես թեմաներ ունեմ, որոնց շատ վերապահում եմ մոտ եմ, այսինքն մահը իմ համար դեռևս տաբու է մնում, հատկապես երեխայի մահը, որոնց որ թեմաներ, որոնց ես չեմ կարող կատակով վերաբերվել, կատակել այդ թեմաներով, նույնը եւ պատերազմն է, իմ համար դա շատ ցավոտ է եւ այդ օրերին ես դառնում եմ առավել եւս կողմնակալ եւ իմ նկարները դառնում են մի քիչ պրոպագանդիստական, միգուցե ինչպես եւ շատերին պատերազմական իրավիճակներում մարդիկ կորցնում են այդ անկողմնակալ լինելու, երբեմն այդ սահմանը եւ կողմնակալ եւ փորձում եմ խաղաղասիրական նկարներ անել, երբեմն ստացվում է, երբեմն ոչ։ Մարիանա, ինչ անել, որպեսզի այ աշխատակիցը, ծաղրանկարիչը չդառնա քարոզող եւ ֆորս մաժորային իրավիճակներում շարունակեն պահպանել անկողմնակալությունը։ Դրա համար կա խմբագիր, այս դեպքում ես եմ փորձում այդ բալանսը պահել, որովհետեւ մենք խուսափում ենք առհասարակ պրոպագանդիստական ուղությունից եւ ինչպես եւ որևէ կողմնակալություն չունենք այս կամ այն քաղաքական կուսակցության ուժի նկատմամբ, ես կարծում եմ մեր հաջողությունը նաեւ դրանով է պայմանավորված, որ մենք նկարում ենք բոլորին, արադառնում ենք բոլորին եւ որևէ մեկի հանդեպ բարի չեն գտնում, այսպես ասած։ Մենք ապրիլյան պատերազմի հետո շատ ազդեցիկ ծանոթներ ենք ունեցել, որոնք շատ հայտնի են, դուք հավանաբար դուք եք տեսել։ Սահման իհարկե կա, բայց մենք դա փորձում ենք պահել եւ Վահան ի նկատի ունի, որ պրոպագանդիստական ասելով ծաղրել, դա շատ նեղ սահմանագից է։ Այո, սահմանագից է, մենք պահում ենք դա։ Չէ, կոնկրետ կա, ծաղրել ոչ թե քո զինվորին, այլ թշնամու։ Մենք իրականում չենք ծաղրում, այլ ծաղրանք բառը, ծաղրանքար բառը մի քիչ այլ կերպ է, այն խնդիրները, որոնք առկա են տվյալ ոլորտում, այսպես ասած։ Այո, մենք օրինակ ունենք մի նկար, որտեղ ապրիլյան պատերազմից հետո զինվորների հարցազրույցներից բահով, եթե հիշում եք, այո, ոստիկանները լազինված եւ զինվորը բահով, այո, այդ նկարը շատ մեծ ալիք բարձրացրեց եւ իհարկե իշխանության որոշ բարձրաստիճան ներկայացուցիչներ սոցիալական ցանցերում գրառումներ էին կատարում, որ մենք աջակցություն ենք ստանում Թուրքիայից, քանի որ նման ծառանկար հրապարակել էինք, բայց իհարկե այդ մանիպուլյացիան շատ հնացած է իրականում եւ ընթերցողներն էլ հասկանում են, որտեղից ինչ աջակցություն եւ այլն,
ազդեցիկ մենք ուզում եմ ասեմ չենք շարունակել այդ ռոպագանդիստական ծառանգարչություն մի քիչ վահեն շատ Մարսելվան ասեց։ Այո, մասնական բան։ Հա, կարծիքով։ Մենք ռոպագանդայով չենք զբաղվում իրականում եւ նաեւ մեր ծառանգարիչները եւս որևէ քաղաքական ուժի չեն հարում, որտեղ դա խանգարում է։ Շատ մեծ կապանքներ ա դնում քեզ վրա, եթե դու ինչ-որ մեկին համակրում ես, մյուսին ոչ, դու չես կարող ազատ լինել, իսկ մեր աշխատանքում ազատությունը ամենակարևոր պայմանն է։ Թեև ձեր թեմաները իրոք անսպառ են, բայց չկա մտավախություն, որ այսինքն սա այն ժանրը չէ, որը մի պահ կարող է հնանալ, մի պահ այլևս հետաքրքիր չլինել մարդկանց։ Չեմ կարծում։ Որտեւ ինքը արդեն դարերով գոյություն ունի, նույնիսկ այն ժամանակ, երբ դեռ մամուլ գոյություն չուներ, տպագիր մամուլ չկար, ինքը շատ էֆեկտիվ գործիք է քննադատության համար, ինքը օգտագործել է ուր այլ նպատակներով նույնպես ծառանկարի, երգիծանկարի ոճը, բայց գրաֆիկ հումորը ինձ թվում է դեռ երկար ժամանակ ակտուալ կմնա, որովհետև չափազանց ազդեցիկ միջոց է լրատվական ոլորտում։ Բայց միայն ծառանկարները չեն, մենք առաջ են գնում եւ առաջիկայում նաեւ այլ պլաններ կան, հաշվի առնելով որ ամեն ինչ շատ դինամիկ զարգանում է եւ այդ վիզուալ արվեստով կարող ես շատ բաների հասնել, մենք նաեւ մտածում ենք ծառանկարից բացի առաջիկայում գիֆեր ստեղծենք, մուլտերի մասին ենք մտածում եւ նաեւ կոմիքսներ ենք ուզում արդեն կոմիքսների անցնենք, ինչը բավականին ժամանակատար եւ աշխատատար է, բայց շատ հետաքրքիր կլինի։ Նաեւ վաղը լույս կտեսնի մեր թերթի Անդրանիկ համարը։ Ցեցը։ Այո, ցեցը։ Դուք նաեւ առաջարկել եք քաղաքապետարանին, որպեսզի հանրային տրանսպորտում դրված լիներ, չէ՞ թերթը։ Այո, քանի որ կար նման նախադեպ եւ մենք տրանսպորտում մետրոյի կարաններում եւ հասարակական այլ վայրերում այլ տրանսպորտ թերթը տարածում է իր թերթը տարածվում է, մենք եւս մտածեցինք, որ ինչու ոչ, կարող ենք նաեւ մեր ցեց երգիծական առաջին այս պահի դրությամբ չկա քան ուղարտում, ցեցը կարող ենք եւս բաշխել մարդկանց։ Այո, դուք հիմա քաղաքապետարանի պատասխանը ունեք, խնդրեմ, նամակ ենք գրել պարոն Տարոն Մարկարյանին, որպեսզի մեզ համար եւս գրպանիկներ տեղադրվեն եւ մենք կարողանանք ցեցը տարածել, եւ շատ հետաքրքիր պատասխան ենք ստացել։ Պատասխանը նշված է, որ մեր նամակը քննարկվել է քաղաքապետարանում, հաշվի առնելով, որ ցեց քաղաքական ծառանգարների ամսաթերթի տեղադրումը հասարակական տրանսպորտում եւ մետրոպոլիտենի կայարաններում հնարավոր է ուղևորների եւ քաղաքացիների շրջանում դժգոհությունների եւ անձերի նկատմամբ վիրավորանքի պատճառ հանդիսանա, ուստի ներկայացված խնդրանքի բավարարումը գտնում ենք ոչ նպատակահարմար, սա բացառիկ պատասխան է, որովհետեւ քաղաքապետարանը նույնիսկ չի տեսել ցեցը եւ հանկարծ որոշել է, որ եթե մենք տարածենք տրանսպորտում մարդիկ կսկսեն վիճել իրար հետ, ասենք մի ուղևորը իշխանամետը, մյուսը ընդդիմադիր, թերթը տեսնելուց հետո կսկսեն վիճել, երևի իրար ցած կրտուկ կլինի եւ այլն։ Ես շատ եմ ուզում հասկանալ, թե պատասխանը գրելիս ինչով են առաջնորդվել, որովհետեւ շատ վառ երևակայություն ունեն։ Բացի այդ, մենք նաև դիմել ենք կառույցների, որպեսզի մենք հասկացանք, որ չենք կարող բաժանել, քանի որ խոչընդոտներ կան, եւ որոշում ընդունվեց վաճառել թերթը շատ մաչելի գնով, որպեսզի հասանելի լինի ամբողջ Հայաստանի բնակչությանը, մարզերում եւս, որովհետեւ երբ մենք ցուցաշրջիկ ցուցահանդես ունեինք, մարզերում մարդիկ շատ ոգևորված էին, գրկում էին, ոգևորված, հեռախոսով զանգում էին բարեկամներին, պատմում էին մեր ծանոթներ, որովհետեւ ինտերնետին հասանելիություն չունեին, եւ փողոցում տեսնելով մենք Վանաձորում եւ Գյումրիում փողոցում բացօթյա ցուցահանդես էին կազմակերպել, մարդիկ շատ ոգևորված էին, եւ մտածեցինք, որ թերևս ամենա
կարճանապարհը կլինի նա, որ մենք մաչելի գնով կարողանանք վաճառել։ Եվ երկու օր առաջ ես խոշոր թերթերի կազմակերպությունը, որ զբաղվում է թերթերը հասցնելով, շատ աննախադեպ առաջարկներ եղան, այսինքն նման պայմաններով անհնար է ուղղակի աշխատել եւ ծրել ցեցը։ Եվ հիմա մտածում ենք հայփոստի բաժանմունքներում կլինեն, բայց խոչընդոտներ կան այնուամենայնիվ, եւ դա նշանակում է, որ ազդեցություն կա եւ մեխանիզմներ են մշակվում, որպեսզի այդ ազդեցությունը, այո, վերահսկվի։ Բահեն, ավարտել եք արդեն ծաղրանկարը, եթե կարելի ստուգեք։ Այդքան ազատության մասին չստացվեց։ Ու մի քիչ դժվար է այսպես։ Սա մեզ կնվիրեք, չէ՞, հուսա։ Այո, այդքան էլ հեշտ չի նման իրավիճակում նստել, նկարել եւ ինչ որ ուժեղ անել։ Շնորհակալ եմ ձեզ, որ եկաք։ 2017-ին խորհրդարանական ընտրություններ ունենք։ Հուսամ, որ թեմաները շատ ավելի սակավ կլինեն առաջկա խորհրդարանի ընտրությունից հետո, քան հիմա։ Ես առավոտյան մտածում էի, որ եթե գա այն պահը, որ մենք նկարելու ոչինչ չունենանք եւ նստած մտածենք, թե ինչ ենք նկարելու, դա կլինի շատ լավ ժամանակաշրջան, անկախ նաեւ թե մեզ համար ինչ է պետք, իսկ մինչ այդ մենք պիտի մեր պայքարը եւ մեր անհամաձայնությունը նաեւ հայտնենք այն աշխատանքով, ինչ անում ենք, ու տեսնենք, թե ինչպեսին կլինի նոր տարին։ Շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալ եմ, իմ զրուցակիցներն էին Մեդիա Լաբի տնօրեն Մարիաննա Գրիգորյանը եւ ծաղրանկարիչ Վահե Ներսեսյանը։